Կարիչ Դավիթ Գրիգորյանին աշխատանքից ազատել ու շուրջ։ Բժիշկ գիտնականին հատկապես վրդովեցրել էր այն հանգամանքը, որ իրեն աշխատանքից ազատել են եւ առաջարկել բանվորի կամ տեխնիկի աշխատանք։ Մեդմեդիան զրուցում է Դավիթ Գրիգորյանի փաստաբան, հետ իրավաբանական գրասենյակի տնօրեն Տիգրան Գևորգյանի հետ։ Ծանոցում է, որ երեք ժներալություն 09-09-2019 թվականին դրվել է Դավիթ Գրիգորյան, ունի իր այսպես նախապատմությունը, իր կրքերի այսպես թեժացումը, որը կապված է նորանշանակ տնօրենի ժամանակավոր պաշտպանակատար Գևորգ Սիմոնյանի կողմից, իմ կարծիքով կառավարման ինչ-որ ընդգծումների կամ ինչ-որ ամբիցիաների ձեռնելով բախումներ են եղել աշխատակիցների հետ, ինչ-որ պայմաններ հետ համաձայն չեն եղել, մասնավորապես կոնֆլիկտը սկսվել է Դավիթ Գրիգորյանի ենթակա բժիշկ լաբորանտ Արևիկ Ասլանյանի հետ կապված, որի նկատմամբ եղել է նկատողություն, սկսվում է հետևյալից, որ այս նախաձեռնությունը ինչ-որ պայմաններ փոփոխելու աշխատանքային, հա, ոչ բարենպաստ տարբերակով է փորձել տվյալ տնօրենը իրականացնել, որին իր անհամաձայնությունն է հայտնել Արևիկ Ասլանյանը, եւ սրացումը սկսվել է դրանից, որ իբրև ինչպես կարելի է տնօրենին ոչ ասել։ Սկսվել է տարատեսակ հետապնդումներ Արևիկ Ասլանյանի եւ Դավիթ Գրիգորյանի նկատմամբ կոնկրետ իրենց, մասնավորապես տեսանյութերի միջոցով 5 րոպե ուշացել, այս 5 րոպե դուրս է եկել, բացատրություն գրի, այս այն արա, դասական տարբերակն է, որ փորձում են իրականացնել, եւ Դավիթ Գրիգորյանն եւ Արևիկ Ասլանյանին հայտարարել նկատողություն, որ այս պայտուրությամբ բողոքարկվել են դատական կարգով։ Նկատողության բովանդակությունը ոչ հանգստի ժամին, այսինքն հդմիշման ժամին, այսպես ասեմ, այլ աշխատանքային պայմանագրով կես ժամ է նախատեսված տվյալ հիվանդանոցում գործող աշխատանքային պայմանագրերի տարբերակում։ Տնօրենը պնդում է, որ ոչ հարգելի պատճառով բացակայել են 10-15 րոպե, որի համար ինքը հայտարարում է նկատողություն, բնականաբար արդեն դատարանը կորոշի, ճիշտ է հայտարարել թե ոչ, իր հետևանքներով հանդերձ, որը մենք բողոքարկում ենք։ Բացի այդ, տնօրենի կողմից մի քանի գործողություններ են կատարվել, բացատրություններ վերցնելու, ինչ-որ պարզաբանումներ վերցնելու, օրինակի համար այս ժամին ձեզ մոտ ինչ-որ քաղաքացի եկել, խնդրում եմ տալ վերաբերող բացատրություններ, այս եղանակը հոգեբանական չնշում եւ անիմաց ժամանակի վատնում, որի վերաբերյալ մենք պահանջել ենք հարցմամբ, թե ինչ իրավական հիմքերով, ինչի վերաբերյալ է եւ ինչ գործընթաց է տեղի ունենում մեր վստահորդների վերաբերյալ, որին մենք ստացել ենք պատասխան պարոն Սիմոնյանից, որ որից է գործընթաց տեղի չունենում, ես ուղղակի պարզաբանումներ եմ ուզել։ Պատկերացրեք մի աշխատանքային մթնոլորտ, որ ամբողջ հիմնարկից թիրախավորված են միայն պարոն Գրիգորյանը, Դավիթ, լաբորատորիայի վարիչը եւ լաբորանտ, բժիշկ լաբորանտ Արևիկ Ասլանյանը, եւ միայն իրանց մասով ինչ որ տեսանյութը հետ վերադարձվում, ինչ որ 10 րոպե են գտնում եւ տարբեր շու գրավոր հարցադրումներ են, այսինքն հետապնդում է տեղի ունենում ըստ էության աշխատանքի կիրառումը, ինչու, այսինքն ինչից սկսեց, ինչու են այս անհամաձայնության, կրկնեմ, անհամաձայնության, փորձել են փոխել Արևիկ Ասլանյանի պայմանագիրը շատ ոչ բարենպաստ այսպես պայմաններով, որին անհամաձայնություն է հայտնել, ավելին ձեզ ասեմ, Արևիկ Ասլանյանի աշխատավարձի բյուջեի հաշվին պահել մեկ այլ աշխատակցի, որին որոշել էին այսպես կրճատել, Արևիկ Ասլանյանն է հայտնել իր անհամաձայնությունը նշելով հիմքերը, որին դուր չի եկել մեր կարծիքով տնօրենին եւ արտագծել է դա հասկանալի, եւ հետապնդումը սկսվել է, նույն բախումը եղել է Դավիթ Գրիգորյանի հետ կապված, որը ըստ էության պաշտպանել է իր ենթակային, իր անհամաձայնությունն էլ հայտնելով, որ նման վարկագիծը ամպուլատրելի է, ի վերջո տվյալ աշխատակիցը բժիշկ լաբորանտ է, ոչ թե ուղղակի լաբորանտ, եւ բախումը սկսվել է հենց այդ պահից սկսած, որից արդեն այո, պարզաբանմանը ծանոթ եմ, ես անդրադառնամ մի քանի ուրեմն այսպես կետին։ Այնտեղ սկզբից նշված է, որ հիվանդանոցը անցել է դեպի օպտիմալացում, աշխատակիցների օպտիմալացում, եղել է 30 միլիոն դրամի պարտ։ Ճիշտ է, այո, նաման պարտ։ Փորձել է, այսինքն փոխել աշխատելա, ոչ փոխելու արդյունքում։
Այո, հիմա տեսեք, մենք ունենք մի ծանոցում, բոլորիս քաչ հայտնի, Զավեշտալի մի ծանոցում, որտեղ հայտնում են, որ մատնանշելով աշխատանքային օրենսգրքի համապատասխան հոդվածը, որը վերաբերում է աշխատանքային ծավալների արտադրողական ինչ-որ ծավալների փոփոխության, եւ այլն, որը թույլ է տալիս գործատուին նվազեցնել, կրճատել եւ այլն, այսպիսի մի հոդված կա աշխատանքային օրենսգրքում, հղումը կատարում է պարոն Սիմոնյանը դրա վրա։ Եվ ստացվում է, որ 09/09/2019 թվականին ինքը այս Զավեշտալի ծանոցում է, եւ ինչով է Զավեշտալը արդեն Զավեշտի սերիայից է դարձել, որ բժիշկ գիտնականին ելնելով իր առողջական վիճակից առաջարկում են բանվորի պաշտոնական տեխնիկի, դա ոչ միայն Զավեշտալը, դա այն կարծիքով վիրավորանք է Դավիթ Գրիգորյանի հանդեպ, որի վերաբերյալ մենք առանձին հայացատրումով կներկայացնենք եւ փորձենք պարզաբանել պարոն Սիմոնյանի վարքագիծը նման, ինչ է նշանակում առողջական վիճակը։ Հիմա տեսեք, իրենք նշում են առողջական վիճակը, ֆիզիկական առողջական վիճակը չի ներում, մտավոր այլ։ Դե հիմա պատկերացրեք Դավիթ Գրիգորյանը, որը այս պահին զբաղեցնում է լաբորատորիայի վարիչի պաշտոնը, հանդիսանում է բացի այդ գիտությունների տեխնացու, առողջ նորմալ տղամարդ է, եւ վերջինիս նշում են, որ առողջական վիճակին համապատասխան, այսինքն գիտությունների տեխնացու լաբորատորիայի վարիչը համակրում է, որ բանվորի, ես բան չունեմ ասել, ես արգում եմ ցանկացած տեսակի մասնագիտություն, բայց բանվորի աշխատանքը ցանկացած բանական մարդ պատկերացնում է, որ կապված է ինչ-որ իրեր տեղափոխվելու, ինչ-որ ծանր աշխատանք կատարելու, որը մտավոր է, որից է կապ չունի։ Ես արդեն մի քիչ չեմ հասկանում պարոն Սիմոնյանի բանականության այսպես ուղին, ոնց կարելի է համադրել եւ հարմար աշխատանք գտնել այսպես բանվորը, չգիտեմ, անհասկանալի է։ Երևի կպարզաբանի համապատասխան վայրում մեր գործողությունների արդյունքում պարոն Սիմոնյան, չէ, նման ծանոթությունը ակնհայտ է, դա այն շարունակությունն է, որը շարունակում է դրսևորել տնօրենի ժամանակավոր պաշտոնակատարը ամեն գնով ցանկանալով ազատվել նման սանձարձակ կամ հանդուգն այսպես ընդվզող աշխատակիցներից։ Հիմա տեսեք, այս ծանոթությունը նախորդած, որի մեջ նշում են պարոն Գրիգորյանի այս թիվս ինչ աշխատանքային պայմանագրի լուծելը, ուրեմն պարոն Սիմոնյանի նշանակվելուց հետո 25/07/2019 թվականին արդեն իսկ փոփոխվել է պայմանագիրը, մեջներ նշվել են, որ նախորդ պայմանագրի, հին ավելի պայմանագրի էական պայմանների փոփոխությունների անհրաժեշտությունը եւ այսինչ պայմանագրի ձևն, այսինքն արդեն իսկ հաշվել են առել իրանք ինչ որ պայմանների փոփոխությունը, ինչպես այս տարվա հունիսի 5-ին, այս տարվա հունիսի 25-ին Դավիթ Գրիգորյանի եւ այս նույն ԺՊ Գևորգ Սիմոնյանի միջև արդեն իսկ կնքվել է նույն այս հիմքը նշված էական պայմանների փոփոխության հիմքով նոր պայմանագիր։ Հետևաբար այս երկրորդ ծանոթումը անհասկանալի է, երկու ամիսը մեկ ինչ-որ էական պայմաններ է փոխվում։ Դավիթ Գրիգորյանը, այսինքն մասը զրույցում ամենայնպես կարելի ասել հանցագործության մասին հաղորդում տվեց, ասել է, որ տնօրենը տարածքները վերանորոգում, ապա հանձնում վարձակալության մասնաշենքում եւ ծառահատումները իրականացրել ավտոկայանատեղի դրա հետ կապված մեսեջ զրույցում պարոն Սիմոնյանը նշեց, որ ոստիկանությունը եթերը կրկին միաժողովան են հանցակազմի բացակայության հիմքով։ Չկա բարձակալության պայմանագրեր, այդ դեպքում ինչու էր ասվում։ Շատ բարի, շատ հետաքրքիր հարց է, որը ևս էլ էս վերջին օրերին արձացվել էր մամուլում։ Տեսեք, ինչ է տեղի ունեցել, երկու դրվագով է հաղորդումը ներկայացվել հանցագործության մասին, այո, ինձ մոտ է քրեական գործի հարցումը մերժելու մասին մեր տխրահարճակ հետաքնության մարմնի որոշումը, որը մենք կբողոքարկենք, դրա իրավունքը մենք ունենք ժամկետի մեջ, խնդիրը հետևյալում է, երկու դրվակը որն է, հագիշ ներկայացնեմ, տնօրենը կարգադրել է եւ անվճար եղանակով վերջինիս հորից տնային այցով վերցել են արյան նմուշներ, որի դիմաց ինքը չի վճարել 28,000 դրամ։ Մյուս դրվակը, որ հիվանդանոցի տարածքում փոքրիկ ուրակում արկա ծառերը, որոնք 10 եւ ավելի տարվա վաղեմությունով, այսպես ծառեր են, կտրել են
որ անթույլատրելի առանց որևիցե թույլ տվության, մասնակից են եղել բազմաթիվ մարդիկ, այդ թվում պարոն Սիմոնյանի կանաչապատման, Մալացիայի համայնքի կանաչապատման պետ եղբայրը եւ նրա աշխատակիցները, ենթակաները, այդ մասով էր հաղորդումը տրվել։ Հիմա մեր հետաքննության մարմինը, որը իմ կարծիքով ուղղորդված է եղել, քանի որ ինչպես նաև հայտնի է, որ պարոն Սիմոնյանը թեև հերքում է Արսեն Թորոսյանի հետ կապը, մյուսը, ես չգիտեմ ինչքանով էր կաշկանդված ոստիկանությունը օբյեկտիվ նյութերը նախապատրաստելու, բայց ես ասեմ, այն հիմնավորումները, որը այստեղ նշել է ոստիկանության աշխատակիցը, ուղղակի ծիծաղ են առաջացնում եւ տարական այսպես գործողություն է կատարված, չի, որը պետք է կատարվել եւ զգացվում է կանխակալ վերաբերմունքը եւ ուղղվածությունը դեպի վիժեցնելուն գործի հարուցումը ամեն գնով, այսպես ուղղորդված այսպես տարվելու, սա բողոքարկվելու է։ Ներկայացեք, որ Գագիկ Սիմոնյանը հանդիսանում է Մալայցիա։ Գագիկ Սիմոնյանը չէ, Սիմոնյան այդ ժամանակով պաշտպանական տնօրենի եղբայրը, եւս Սիմոնյան ազգանունով հանդիսանում է Մալացիա համայնքի վարչական շրջանների, հա, կանաչապատման պետը ըստ նյութերի, որը մեր տեղեկություններով մասնակցել է։ Այս համանական կենտրոնը գտնվում է Դավթաշեն վարչական շրջանում, այո, 25-ից։ Այդ դեպքում Մալացիայի կանաչապատման պետը ըստ այդ հարցերը, դուք շատ ճիշտ նկատեցիք, այդ հարցերին ոստիկանությունը չի կարողացել պատասխանել, ամբողջ ուրեմն նախապատրաստման փուլը վերացական է տեղի ունեցել միակողմանի, այսպես ճակատավոր քաղորություն կատարելով, քանի որ չեն կարողացել հստակ պարզել եւ հիմնավորել կամ հերքել, արդյոք տեղի ունեցել 28 այդ հետազոտությունը տեղի ունեցել թե ոչ, այդ 28000-ը վճարվել է թե ոչ, ինչպես նաեւ այսպես մի դրվագել ասեմ, այդ կանաչապատ տարածքի Google Maps-ով նկարն էինք մենք ներկայացրել, որտեղ երևում է, որ կանաչապատ է տարածքը։ Ըստ վերջիններիս նշվում է, որ ձեր նշած նկար 2018 թվականի է, որից հետո փոփոխություններ է տեղի ունեցել, հետևաբար դա հիմք չի կարող հանդիսանալ, այնինչ մենք բացել ենք Google Maps-ով 2019 թվականին, հստակ երևում է, որ այնտեղ հստակ խիտ կանաչապատ տարածք է, սակայն այն աշխատողները, այո, բացակայում են, ավելին ձեզ ասեմ, ստեղ բացատրություններ են վերցրել են աշխատակիցներից, որոնք այս պայն հանդիսանում են աշխատող հիվանդանոցի, հետևաբար հստակ կախման մեջ են պարոն Սիմոնյանից եւ տվել են նույնա բովանդակ սովորեցրած, հա, այսպես ցուցմունքներ, բացատրություններ, ներերություն այն մասին, որ 4 ճյուղեր են ընդդերվել, աղբեր եղել, մենք վերացրել ենք, բայց մենք ներկայացրել ենք հենց նոր նկարներ, որ այսպես շապատորյակների մաքրել են այնտեղ, ջրել են, խիտ ծառեր են եղել։ Հիմա ստեղից հարց է առաջանում, դա հետաքննության մարմինը մի նկարը նայում է, որ հաստատուն ծառը ի վերջո, ոնց կարանա ճյուղ լինի, ինչի մասին է խոսքը։ Հիմա կար ծառը եւ չկա ծառը։ Եվ այսպես պարոն Սիմոնյանին հայտարարությունը, որ հանցակազմի բացակայությամբ մերժվել է, դեռ բան չի նշանակում, որովհետեւ կա բողոքարկման իրավունք եւ կարա այդ մերժման որոշումը վերացվի եւ հարուցվի։ Ոստիկանության մյուս հաղորդման մասին եթե ասենք, խոսենք տարածքները վերանորոգում եւ տալիս վարչակալության։ Կա վարչակալության պայմանագրեր կամ ինչ-որ մարդիկ, որոնք ներկայանում են վարչակալել են, ի՞նչ տարածքներ են վերջո ովքեր զբաղեցնում են տարածքները։ Շատ բարի։ Տեսեք, մեր տեղեկությունների համաձայն եւ գրեթե դրանք հիմնավոր են, տվյալ տարածքը հենց տեսեք Հալապյան փողոցի սկիզբն է, դարպասների մոտ պարոն Գրիգորյանը որոշել էր տվյալ տարածքը ուրեմն ծառերից ազատել, այսպեսի մենք տեղեկություն ունենք, էլի, եւ դառնալ դա ավտոկայանատեղի, եւ վարձակալության տալու տրվել է, թե միայն դա ցանկություն է, շենքի տարածքը, որը շենքի տարածքը, այո, չէ, նման որ նման այսպես ցանկություն կար, աշխատողներն էլ աշխատողներից ենք մենք տեղյակ, նաև ոնց որ հիվանդանոցն է խոսում, բայց արդյոք տվել է իրավունք ու մի տալու կամ եւ այլն, բնա չեմ կարա այդ հարցին պատասխանել, ես նման փաստաթղթեր չունեմ, ասում եմ միայն ստացված լուրերից ելնելով, հիմա
եւ հաշվի առնելով պարոն Սիմոնյանի 7000 լինելը եւ նման պաշտոնի նշանակելը եւ այդ նկարները, որ համադրում ես, ասենք Արսեն Թորոսյանը առողջապահության նախարարն է, գյուղատնտեսության նախարարը չէ՞ էլի, բնականաբար տրամաբանական է, որ լուրերը ուրեմն ճիշտ են։ Շնորհակալություն։ Մենք մեծ հետեւողական լինելու թե՞